Շնորհակալություն, մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ։ Ես նախ ուզում եմ արձանագրել, որ սա էլ արդեն որերորդ անգամն է, որ ընդդիմությունը և մասնավորապես ընդդիմադիր խմբակցության Հայաստան դաշնքի ղեկավար Սեյրան Օհանյանը չի կարողանում զսպել իր հույզերը։ Եթե կհիշեք, այս գումարման ընթացքում ինչ վեճ, ինչ բռնություն, ինչ եղել է, եղել է Սեյրան Օհանյանի սադրանքով, ու ես կարծում եմ ժամանակն է, որ իր խմբակցությունը ուղղակի սաստի իրեն, չգիտեմ ինչ միջոցներով իհարկե, բայց չի կարելի սպասել, որ ելույթ ունեցող պատգամավորին կամ ազգային ժողովի նախագահին կարելի է նստած տեղից վիրավորել, ինչ-որ արտահայտություններ անել ու չստանալ պատասխան։ Մի անգամ էլ նույնիսկ իրեն թույլ էր տվել նստած տեղից առարկան հետել ամբիոնից ելույթ ունեցող պատգամավորի ուղղությամբ, բայց հետո էլ իրենց խմբակցությունը այդ պատմությունը դարձրեց, թե բա մենք ճնշված են, իշխանությունը էսպես, էսպես, էսպես։ Նորից եմ ասում, բոլոր անգամները ընդդիմությունը ինչ-որ մի հատ սադրանքի է գնում ու այստեղ ուղղակի հարցը մեկն է, իշխանությունը տրվում է այդ սադրանքի, թե չի տրվում։ Եղել են դեպքեր, որ տրվել են ցավոք սրտի։ Բայց ինչևէ, այստեղից Արծվիկ Մինասյանը մի նախաձեռնության մասին էր խոսում, հայակվե կոչվող, լոբինգ էր անում այդ ստորագրահավաքը, ես ուզում կարդալ այդ նախագծի հենց պաշտոնական էջում հրապարակվածը, որտեղ ասում է, որն է հայակվե նախաձեռնության էությունը։ Այն փաստացի Արցախի ինքնորոշման մերժումը քրեականացնող օրենքի նախագիծ է։ Եվ հիմա հարց պարոն Մինասյանին. արդյոք այդ քրեական պատասխանատվության այս օրենքով պիտի ենթարկվի օրինակ Սերժ Սարգսյանը, որովհետև ասում է փաստացի ինքնորոշման մերժումը։ Իսկ Սերժ Սարգսյանը 2005 թվականին, եթե չեմ սխալվում, ԱՄՆ-ում Կառնեգի կենտրոնում արել է հետևյալ հայտարարությունը. Մենք չենք ճանաչում լղը անկախությունը և դա փոխզիջում է։ Մենք անգամ համաձայն ենք կրկնակի երկրորդ անգամ հարաքվեի և դա ևս փոխզիջում է։ Իսկ ինչ էր 1991 թվականի Արցախի անկախության հանրաքվեն, ներողություն հիմա կավարտեմ։ Դա հենց ինքնորոշման իրավունքի իրացումն էր, դա էր ինքնորոշման իրավունքի իրացումը։ Ու այդ ինքնորոշման իրավունքի իրացումը Սերժ Սարգսյանը ու դաշնակցությունը ու Ռոբերտ Քոչյան ու Հանրապետականը փոխզիջել են, չգիտեմ ինչի դիմաց, կարևոր էլ չի, փոխզիջել են։ Հիմա հարց, արդյոք այս օրենքով Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը և իրենց քաղաքական թիմերը պիտի ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Խնդրում եմ ընդդիմությունը, երբ ուժերը հավաքի ու հետ գա դալիշ, թող պատասխան։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, հարգելի գործընկերներ, եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք։ Շնորհակալություն, խնդրում եմ ուշադիր քվեարկություններն են սկսվում։ Քվեարկության հետ դերվում կառավարության կողմից ներկայացված հանրակրթության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցը, առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը, քվեարկություն։